հարգելի վեհափառ հայրապետ կամ քաղաքացի Կտրիչ Ներսիսյան, պատասխանեք այդ հարցին։ Դուք ունեք երեխա կամ երեխաներ, թե ոչ։ Այո կամ ոչ։ Դրանից հետո կբխի արդեն գործողությունների հետագա շարունակությունը։ Եպիսկոպոսներ կան, որ օրինակ կապ են հաստատել ինձ հետ օրեր առաջ, իրենք ասում են, որ մենք իզոլացված ենք։ Մենք խնդիրները տեսնում ենք, մենք չենք ժխտում, բայց մենք որպես հայ առաքելական եկեղեցու բարձր դասի հոգևորականներ Գարեգին Բ-ի կողմից իզոլացված ենք։ Սա իրենք են ասում, ես չեմ ասում։ Կան այդպիսի եպիսկոպոսներ, որոնք հայտարարում են, որ նրանք Պարոն Մկրտչյան, ինչու լուր են, ինչու չեն արտահայտվում։ Ես նորից իրենք են ասում, որ իրենք իզոլացված են, իրենց լուսանցքում ա թողել Գարեգին Բ-ն եւ իրենց ուժերից վեր ա դա էս փուլում բարձրաձայնել։ Ես էլ ասում եմ, պետք չի, որ դուք այդ դիրքերից հանդես գաք, դուք բարձրաստիճան հոգևորական եք եւ դուք ինքներդ նախաձեռնեք։ Եւ ես կոչ եմ անում կրկին անգամ այդ եպիսկոպոսներին, նրանց, ովքեր իմ հետ, իսկ այդպիսիք առնվազն երկուսը իմ հետ կապ են հաստատել, որ համարձակ լինեն եւ բարձրագույն հոգևոր խորհրդի նիստերի ժամանակ այդ հարցը դնեն։